Անկասկած Ալիևը այդ հրավերը, այդ այցը կազմակերպել էր որպես հստակ պրոպագանդիստական այց դեպի Շուշի նպատակ ունենալով ամրապնդել իր վարած պատերազմի արդյունքների միջազգային ճանաչումը, հա, եւ դեսպանների այցը իր պատկերացման պետք էր լիներ այդ ճանաչման վկայությունը, բայց ինչպես տեսանք, կարևորագույն երկրների դեսպաններ, մասնավորապես հենց Մինսկի խմբի բոլոր 3 եռանախագահների դեսպանները, ինչպես նաեւ որքանով ինձ է հայտնի Գերմանիա եւ Նիդերլանդների դեսպանները, հրաժարվեցին այդ հրավերն ընդունել, չգնացին Շուշի եւ ներկայումս էլ ադրբեջանական մամուլում բավականին այսպես ակտիվ քննադատում են, նույնիսկ ընդհուպ մինչև կոչ են անում մեկուսացման ենթարկել այդ դեսպաններին, հա, որ մեզ պատշաճ կերպով չեն հարգում եւ այլն եւ այլն։ Իհարկե նաեւ եղան երկրներ, որոնք Հայաստանի հետ ունենալով բավականին լավ հարաբերություններ եւ նաեւ այդ հարաբերությունների զարգացման խորը պոտենցիալ, հա, բայց այնուամենայնիվ եւս այցելեցին։ Ես այդ երկրորդ մասը կգնահատեմ որպես, այսպես ասենք, մեր չդիվերսիֆիկացված արտաքին քաղաքականության հետևանք եւ դիվանագիտական մեր ինստիտուտի անգործության արդյունք, հա, ես կարծում եմ, որ ակտիվ աշխատանքի պարագայում այդ երկրները ավելի նրբանկատ կգտնվեն, մեկ, եւ երկրորդը ավելի այսպես մակրակենցաղ եւ բծախնդիր, հա, նման ուրեմն հրավերների պարագայում եւ քիչ այլ կերպով կարզագանքեն Ալիևի կոռումպացված գրեթե տոտալիտար ռեժիմի կողմից այդ պրոպագանդիստական ակցիաների հրավերներին, հա, եւ մի բան էլ կուզեի ավելացնել, որ այս ամենը այնուամենայնիվ նաեւ Հայաստանի համար, հատկապես այդ երկրների, ովքեր չանսացին այդ Ալիևի կոչին եւ չդարձան այդ թատրոնի մասնակից, Իշա Ալիևի, ի վերջո Հայաստանի համար սա նաեւ հեռանկար է բացում հաջողելու ապագա դիվանագիտական ջանքերին ուղղված Արցախի այդ remedial cessation, այսինքն անջատում, հանուն փրկության սկզբունքով հարցի լուծմանը, ի վերջո այդ դրանք նաև այն երկրներն են, որոնք բազմիցս խոսել են այն մասին, որ եւ հայտարարել են պաշտոնապես, որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված չէ եւ այն պետք է լուծվի Մինսկի խմբի, բացառապես Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափում, եւ ահա այդ եռանախագահության բոլոր 3 անդամները, բոլոր 3 եռանախագահները փաստորեն չեն գնում այդ քայլին, այսինքն այստեղ խնդիր կա լեգիտիմացնելու ցանկություն նրանք չունեն այս պատերազմի արդյունքները, հա, եւ Շուշի այցելությունը, ինչպես ասացի, հենց դրան էր ուղղված։ Այսինքն այստեղ, այո, աշխատելու շատ լայն դաշտ կա, եւ կարծում եմ, որ Հայաստանում այս նոր իշխանության ձևավորման ուրեմն ավարտին, հենց ավարտիցան միջապես հետո այդ ջանքերը կձեռնարկվի։